Հունվարի 16-ին Նիդերլանդներից ուղարկվել աղջկա Սասեով նամակ Պողոսյան Մարիամ, նամակի մեջ եղել է վիզա, հրավերի վիզա, ասեմ, որ երրորդ հրավերի վիզան է ինքը ստանում, նախորդ վիզաներից մեկը անփութության պատճառով հասել էր Հայաստան, չէին կարողացել պոշտային բաժանմունքում կարդալ, հետ էր գնացել նորից էր եկել վիզան 15 օրվա կտրվածքով, հիմա արդեն մի ամսից ավելա, մենք չենք կարողանում ինֆորմացիա ստանալ, թե որտեղ է գտնվում մեր փոստային նամակը, որը ուղարկվել է, այնինչ ուղարկած երկրի հետ ճշտել ենք ուղարկողից երեք, որ նամակը հունվարի 28-ին մտել է Հայաստանի տարածք, Տամոժնայում չկա, հայփոստում չկա, կենտրոնական փոստում չկա, լորիլ գնալ չենք կարող, որ լորից գոնե տեղեկություն իմանանք, թե մեր նամակը ուրախ ասել։ Ստացվում է, որ մենք կորցնում ենք մեր աշխատանքային վիզայի իրավունքը պետության անփութության ու անպատասխանատվության հետևանքով, որ ոչ ոք տեղեկություն չունի, թե դրսից եկած փոստը կամ ծանրոցը, գոնե ասենք ուրախ ասել։ Նոյեմբերի 25-ին ես թորնիկներից ծնունդյան կավակցությամբ, դեկտեմբերի 24-ին, որպեսզի հասնի ծանրոցը, ես նոյեմբերի 24-ին ուղարկում եմ մի հատ փոքրիկ փաթեթ։ Բանդերոլ։ Այն հույսով, որ ամսի 24-ին, դեկտեմբերի, գոնե ծննդյան օրվա կավակցությամբ այդ նվերս կհասնի տեղ։ Ուրեմն լրիվ թե հունվարի վերջ նոր հասել է ծանրոցը, մինչ այդ ես եղել եմ Երևանում և ոչ մի մարդ դուք չէր կարող ասել, թե ուր է հասել իմ ծանրոցը։ Իսկ ես նայելով, ուրեմն ծանրոցը 7 օր միայն մնացել է Սպիտակում։ Փոստին կամ ես ինքս եմ գնացել և ինձ որ Պադուհանին մոտեցա, այնտեղ մի խաոսային վիճակ էր, որ Պադուհանին մոտենում է, ասում գնացեք մեջտեղի Պադուհան։ Անկամ կանգնեցի ծիծաղս եկավ, ասել եկեք, եսեղ տեսնեմ մեջտեղի Պադուհանը որն է։